Sami Gorsin Night, Chantal Julian Gorsin Night, Ekpat Kiri Ambukchakan. Դուք համարում եք նրանք քաղաքական բանտարկյալներ։ Ես համարում եմ, որ այո, նրանք քաղաքական մոտիվներով են գտնվում անազատության մեջ։ Նրանց գործը հստակոր են քաղաքականապես մոտիվացված է, եւ Հայաստանի հանրային կարծիքը լայնորեն նրանց ընկալում է որպես քաղաքական բանտարկյալ, եւ ես համաձայն եմ այդ տեսակետին։ Պարոն Փաշինյան, դատավարության ժամանակ Շանթ Հարությունյանն ասաց, որ պետք է հրաժարվել պաշտպաններից, որովհետեւ այս գործը քաղաքական է, հա, պատվերը եւ քաղաքականությունը դիտորոշի համամիտ է դիտում եք։ Գիտեք, մարտավարությունը պաշտպանական մեղադրվող անձանց իրենց սուբյեկտիվ մոտեցման խնդիր է, այնպես որ իրենց որոշելու հարցն է, ես այդպես վերաբերում բարտահայտելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Կլինեն մարդիկ, ովքեր համարում են, որ առանց պաշտպանի է պետք հանդես գալ, կլինեն մարդիկ, ովքեր համարում են, որ պաշտպանով է պետք հանդես գալ, կարծում եմ դա մոտեցումների։ Դատական նիստի հետաձգումը ինչով եք պայմանավորում։ Ես ճիշտ ասած, ես նորեկել եմ հետաձգեցին մինչև հունիսի 25-ը։ Քանի որ ներկա ցավոք չհասրեցի մուտք գործել դահլիճ եւ ներկա լինել դատական պրոցեսին չեմ կարող։ Որտեղ չգիտեմ ինչով եք պայմանավորում։